Նախ ուրախ եմ, որ այս քննարկումը դարձավ քննարկում Դաշնակցության մասին։ Եվ սա միշտ մեզ ուղեկցել է 135 տարի, մեր համար սա նորություն չի։ Մի կողմը միշտ քննադատել է, մերժել, հերքել, ինչ անուն ասես տվել են, բայց մի պարզ բան չեն հասկացել, որ սուտն է մերժելով եւ հերքելով վերանում։ Ճշմարտությունը մերժելով եւ հերքելով ամրանում է։ Եվ դա է պատճառը, որ 135 տարի մեզ մերժում են, բայց 135 տարի մենք կանք։ Այս ֆենոմենը իհարկե դուր չի գալիս առաջի հերթին թուրք-ադրբեջանական տանդեմին։ Նրանք այնքան են պայքարել մեր դեմ, որ դուք չեք էլ հասնի դրան վազելով։ Եվ այս առումով ես իսկապես հիմա իմ խոսքը ուզում եմ ուղղել պարոն Հակոբյանին, բայց Հակոբ Մովսեսին ասելիքս մի բան է լինելու, որովհետև ես իր հետ ունեցել եմ առիթներ նաև բանավիճելու այս թեմաների շուրջ, ի դեպ, երբ որ ինքը այս հանգամանքը չուներ, ազատ մտավորական էր, իսկ Հակոբ Հակոբյանին այլ բան է լինելու, որովհետև նա հիմա դարձել է ՔՊ-ի թեթև ձեռքով ծանր հրետանի Դաշնակցության դեմ։ Այսինքն դուք դարձել եք Դաշնակցության դեմ դատի մեղադրող կողմը։ Հակոբ ջան, ախ դուք գիտեք, չէ, ինչ արդյունքի են հասել Դաշնակցության դատողները։ Դաշնակցության դատողներն այսօր արխիվացված են, ով էր արխիվից խոսում։ Արխիվացված կայսրություններ են։ Դաշնակցությանը դատել արխիվացված են, չկան այդ կայսրությունները։ Դաշնակցության մեջ այնքան մեծեր կան, մեծեր, արդի սերունդն ա դա տեսել, դրանց մասին ասեց Գեղամը, Սոս Սարգսյանին մոռացավ ավելացնեմ։ Ուրեմն, իսկ այն փաղանգը դաշնակցական, որ եղել է, մենակ ասենք Թումանյան, Ավետիք Իսահակյան, այս անունները հերիք են, որ անգամ Հակոբ Մովսեսը չհամարձակվի դատել այդ կուսակցությանը։ Այդ մեծերի չափ չկա, կներեք, Հակոբ Մովսես։ Էլ ուր մնաց ՔՊ-ն փորձի դատել այդպիսի փաղանգ ունեցող կուսակցության։ Մտածեք ձեր կուսակցությունից ինչ անուններ են մնալու պատմության մեջ։ Եվ ամենակարևորը, եթե Դաշնակցությունը չլիներ, Դաշնակցության տեսակը չլիներ, որի մասին ես կանդրադառնամ, այստեղ դրա մասին էլ են շատ խոսում։ Մենք կլինեինք, դուք կլինեիք, պետություն, որ այսքան շատ խոսում եք, այդ պետությունը կլիներ, տարածքներ, որի մասին խոսում եք, այս տարածքները կլիներ, որտեղ որ մենք պետություն հիմա ունենք։ Այսինքն այդքան ապերախտ կարա լինի մի սերունդ իր նախնիների նկատմամբ։ Դրա համար էլ այսօրին ենք էլի։ Բա դուք չեք հասկացել, որ եթե այդ տեսակը չլիներ, այո, մահ կամ ազատություն ասող տեսակը չլիներ, այս դառը ճակատագիր ունեցող ազգը, դարեր շարունակ հալածված ազգը ոնց էր պետություն ունենալու։ Բա հենց այդ տեսակն է ձեզ այս ժառանգել։ Այո, այն երդում տվողները, որոնք հարազատ են մնացել իրենց երդմանը, զենքի վրա են։ Այո, զենքի վրա են երդվում, զենքի վրա երդվող ձեր հարազատ միջարավայրից, արևմուտքից չգիտեք քանիսը կան։ Մահ կամ ազատություն ասող քանի ազգ ա ձևավորվել, պետություն ա ձևավորվել։ Փարիզ գնացել մտել եք Պանթեոն, ինչ անդ է գրած, ովքեր են այդտեղ թաղված, որոնց մահվան շնորհիվ Ֆրանսիան պետություն ա ձեռք բերել, էդ ա գրած։ Նյու Հեմփշիրի կարգախոսը ո՞րն ա, ապրի ազատ կամ մեռի։ Հետադիմական են, հա։ Բա տենց են արել, որ ձևավորել են այն ինչ որ ունեն։ Իսկ մենք այո, երդվել ենք, երդվել ենք եւ շարունակելու ենք երդվել բոլոր ուժերով եւ անգամ կյանքի գնով ծառայել Հայաստանի եւ հայության ազատագրության դատին։ Եվ այս ծառայությունն արածներն են, որ մեզ այս պետությունն են ժառանգել։ Ոնց կարելի է դա ուրանալ։ Այս Դաշնակցության ընդհանուր պատկերի մասին։ Ինչա, եղել են այո սխալներ, բացթողումներ, իհարկե եղել են։ Եվ ամենաշատը մենք ենք մեզ մեր մեջ քննադատում։ Մենք մեր մեջ, դաշնակցականներն են հենց բազմաթիվ հոդվածներ, որ հիմա դուք բերում եք այդ հղումները հոդվածների, Դաշնակցությունն անելիք չունի, ես չունի։ Դրանք մերոնք են ասել, այո, ազատ խոսք ա եղել, խոսել են մարդիկ, նաև տեսել են, որ շատ բաներ կարելի է մի քիչ այլ անել եւ այլ։ Փոխանակ դաս քաղեք դրանից, տեսնեք ինչն ա որ կարևոր ա պետք ա պահել, որ այսօր էլ ենք հասել այս վիճակին, հիմա կասեմ, դուք դրել եք, ուզում եք թացը չորի հետ խառնած, թափել պտուղն էլ պտղաջրի հետ։ Եկե թափեք, բան չեք ունենա։ Կկորցնեք այն ինչ որ Դաշնակցությունը առաջի հանրապետությունը ստեղծելով գոնե ունեցել ենք էս։ Էս էլ ենք հիմա կորցնելու։ Հիմա Հակոբ Մովսեսը, այո, ճիշտ է ասում, 60 տարի ժողովուրդը սպասել է, ես Հակոբ Մովսեսին եմ մեկտեղ դիտում, ժողովրդի մեջ սպասել է Դաշնակցությանը։ Կարող է այն ինչ որ Դաշնակցությանն է, բայց սպասել։ Հենց այն Դաշնակցությունը, որի մասին ասեցինք, որ առաջի հանրապետությունն է կերտել, այդ Դաշնակցությունն է 60 տարի առաջ է տարել, 70 տարի առաջ։ Այո, Հակոբ Մովսեսը սպասել է, վաղը մի քիչ չի արդարացել իր ակնկալիքները, օքեյ, լավ։ Բայց դա սրտացավությունից է, եթե ասվում, ընդունում եմ։ Բայց եթե ասում եք, որ մերժեք այն ինչ որ տեղի ունեցել 70 տարի առաջ եւ Դաշնակցությունը 70 տարի ինչ է արել, այդպես չի ասում, չէ՞ Հակոբ Մովսեսը, այդպես չեն սպասել։ Այս է որ մեզ մտահոգում է։ Ադեկվատ ելնենք, ասում է։ Հիմա եկեք ադեկվատ եղեք Դաշնակցություն։ Ինչին ադեկվատ ելնենք։ Դաշնակցության տեսակը գիտեք ինչ է ասում։ Դաշնակցության տեսակը հետևյալ սկզբունքի վրա է հիմնված։ Պարզ, շատ պարզ սկզբունք է։ Համակերպվել նրան, ինչը փոխել պետք չէ, փոխել այն, ինչին հնարավոր չէ համակերպվել։ Էս է Դաշնակցության տեսակը։ Եվ սա դաստիարակել է պետք ամեն հայի մեջ։ Ինչը ես փոխեմ, իմ տեսակը փոխեմ, այսօր ում ենք ուզում խաբել, խաղաղություն, անվտանգություն, անվտանգություն ում համար, ֆիզիկական գոյություն ունեցող հայի համար, թե հայ տեսակի համար, հայի ինքնությունը պահպանելու համար։ Անվտանգության բովանդակությունը հանել եք, ասում եք անվտանգություն։ Ո՞ւմ է պետք այդ անվտանգությունը։ Այդ ինքնության կռիվը չի դարեր շարունակ մեր ժողովուրդը տարել։ Այդ չի եղել։ Ինչ կապ Դաշնակցությունը մտել է այդ կռվի մեջ, այո, իր ինքնությունը պահպանելու համար։ Եթե Ադրբեջանը մեր ինքնության հետ հարց չունի, Արցախը հայաթափեցին, ինչ են ընկել ժառանգությունը վերացնում, ինչ են եկեղեցիները քանդում։ 1915 թվին հայերին կոտորում էին ինչի համար, որտեւ ասում են դուք գյավուր եք, դուք մեր տեսակը չեք։ Ապրում են Թուրքիայում հայեր, այո, ապրում են։ Ծագումով հայեր են ապրում Թուրքիայում, բայց այնքան մինչև իրանք չհակասեն իրենց սահմանադրությանը, որտեղ գրած է ինքնության մասին թուրքական։ Չկա ուրիշ այնտեղ փոքրամասնություն, կա թուրքական ինքնությունը կրող անձ։ Եվ եթե մեկը դրա դեմ խոսում է, դառնում է Հրանտ Դինքի նման ճակատագիր ունեցող մեկը։ Էս եք ուզում, որ Հայաստանի հայ ժողովուրդն էլ տես դառնա։ Մենք մեր ինքնությունից եթե հրաժարվենք, թուրքական ինքնությունը համարենք շատ լավ է, յալդաշ, կորդաշ, կարդաշ իրար հետ սենց ապրենք, յոլդաշ, կարդաշ, այո, կասեն, ապրեք, ինչա, ո՞վ է ձեզ խանգարում։ Այնպես լավ բաներ կտան, բենզինն էլ կգա, ամեն ինչ էլ կգա, ինչ ասես ձեզ կտան, մենակ դուք չասեք, որ դուք Հայկի սենունդն եք, չասեք, որ դուք հայ առաքելական եկեղեցու հետևորդ եք, չասեք, բա պայքարը սկսել է Դաշնակցության դեմ, որովհետև ինքնություն կրողն է, պահպանիչն է, պայքարը սկսել է հայ եկեղեցու դեմ, որտեղ ինքնությունը կրող պահպանողն է։ Հիմա դուք եկել եք մեր ինքնության ոչնչացմանը ձգտող կողմի հետ զինադադարը ներկայացնում եք որպես խաղաղություն։ Ասում եմ, չարի հետ զինադադարը խաղաղության տեղ մի դրեք։ Չկա խաղաղություն, եթե խաղաղության հիմնական բաղադրիչները չկան։ Դա պիտի ձեռք բերվի մեր երկու կողմերի իրավունքները հարգելով եւ հարցերը լուծելով, փաթեթ կա։ Եւ երկրորդ, Ուժերի հավասարակշռության պայմաններում ոչ նա կա, ոչ մյուսը կա։ Կա հաղթող ու պարտվող, ինչ ասում է անում ենք։ Պարոն Ռուստամյան, խնդրում եմ ավարտեք։ Եվ ավարտում եմ։ Եվ չկա որևէ տեղ, որտեղ ես տեսնամ մեր ինքնությունը պահպանող որևէ նախադրյալա դրված այդ զինադադարի ու խաղաղության մեջ։ Էսա ուշքի եկեք։ Ուշքի եկեք, որտեղ մենք մեր 135 տարվա տերն ենք, պատասխան տալու ենք։ Դուք ձեր այս 8 տարվա համար պատասխան տվեք։ Ինչ եք ստացել, ինչ թողեցիք։